Գերիների Երուսան մեջ գտնվող հայ զինվորների եւ փախստականների իրավունքների պաշտպանությանը, ինչպես նաեւ հայ մշակույթի եւ մեր պատմության կոթողների պաշտպանությանը, որոնք մնացել են Գերության մեջ օկուպացիայի տակ, մենք միջև այսօր այս ակցիան անցկացնելը ակցիայի հեղինակը մեր կանանց խորհուրդն է, շարժման կանանց խորհուրդը, շարժումը գիտեք կոչվում է Ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ հանուն նոր միության եւ կանանց խորհուրդը, որտեղ տեսնում եք մեր կանանց խորհրդի ներկայացուցիչներին, այսօր կազմակերպել են այս ակցիան կանանց անունից, մայրերի անունից նրանք դիմելու են ՄԱԿ-ին։ Ինչու ՄԱԿ-ին, որովհետեւ ՄԱԿ-ը ունի պարտականություններ պաշտպանելու միջազգային իրավունքը եւ մենք այդ միջազգային իրավունքի պահանջով պահանջում ենք, որպեսզի հայ գերիները եւ փախստականները վերադառնան տուն։ Մենք կրկինը ասում ենք, որ անօրինական է այդ ամբողջ գործընթացը, երբ որ արդեն 5-րդ ամիսն է, 6-րդ ամիսն է մարտի գտնվում են գերության մեջ, իսկ փախստականները չեն ստանում համապատասխան աջակցություն։ Այդպիսով մենք մեր խնդիրը այս առումով կանանց ձայնը հասցնել ՄԱԿ-ին, փոխանցել այստեղ գրված է դիմում, եւ ցավոք սրտի ես տեսել եմ այդ փախստականների հետ հանդիպում եմ ունեցել մի քանի օր առաջ, տեսել եմ ինչպեսի դժվար վիճակում են գտնվում շուշեցիները, հանդիպել ենք շուշեցիների հետ Ստեփանակերտում, հանդիպել ենք հադրութիների հետ, հանդիպել ենք Խաշաթաղից փախստականների հետ, որոնք գտնվում են Սիսիանում եւ այլն տարբեր տեղերում։ Սա է մեր նպատակը, մենք երկու այստեղ ելույթից հետո շարժվենք մեր երթով, նախատեսված երթով, մենք մտնենք հրապարակ, Աբովյանով կիշտենք հրապարակ, հետ ուրեմն կանցնենք Արմենիա Մարիոթ հյուրանոցի կողքով, կմտնենք Վազգեն Սարգսյան փողոց, Վազգեն Սարգսյան փողոցից կթեքվենք ձախ, կմոտենանք ՄԱԿ-ի գրասենյակին եւ կհանցնենք համապատասխան փաստաթուղթը։ Ես խոսքը փոխանցում եմ կանանց մեր շարժման կանանց խորհրդի նախագահ Տիկին Հակոբյանին, ուր է Տիկին Հակոբյանը, խնդրեմ։ Պարուշ Սևակը դեռ 1965 թվականից զարմացած մեդիա դաշտի անտարբերությունից հայոց ցեղասպանության հանդեպ երաձայն պատարակ պոեմում գրել է, թե ինչ էին լուսաբանում թերթերը և ինչի մասին էին լռում։ Ինչ որ փլուզված հանքում մեռել են մի քանի հոգի, ինչ որ տեղ մեկին ակսոր են քշել կամ սպանել են, ինչ որ տեղ ինչ որ մի հանցապարտի չեն մահապարտել, սակայն դեռ երեք մի հանք չէր փլվում, այլ մի բովանդակ երկինք անողոք, և փլվում ոչ մեկ, ոչ էլ 11, այլ միլիոն ու մեկ թշվառի գլխին։ Այսօր ողջ աշխարհը մտահոգ է Նավալն ու ճակատագրով, սակայն այդ նույն աշխարհը լուռ նայում էր, թե ինչպես հայոց երկնքից հայերի գլխին արգելված ֆոսֆորային ռումբեր էին ընկնում։ Այսօր ապրիլի 24-ի նախաշեմին մենք հավաքվել ենք այստեղ, որպեսի երթով քայլենք դեպի ՄԱԿ-ի գրասենյակ, քանզի հիշում ենք Պարուշ Սևակի հետևյալ բառերը. «Մանավանդ որ կան պատեր այնպիսի, որոնք քանդվում են ճակատով նաև»։ Եվ մենք քանդելու ենք անտարբերության այս պատը, քանդելու ենք մեր նամակներով, մեր աղաղակներով, քանզի թուրքը դեռ 19-րդ դարից մշտապես իրականացրել է ցեղասպանություն հայ ազգի նկատմամբ, Համիդյան ջարդերով, երիտ թուրքերի ձեռամբ, հետո պերեստրոյկա իրականացնող և մի ամբողջ կայսրություն քանդող անձիորոք Սումգայիթում, Բաքվում, այժմ էլ Արցախի Սուրբողում։ Մեր մեռելները մեր հաշվի մեջ են, մեր հաշվի մեջ են ու կաշվի մեջ են, քանզի մենք իրոք կապված
ենք նրանց հիշատակներին, ինչպես մանուկը իր մորը պորտով։ Մենք նրանց մեջ ենք ու մեր մեջ նրանք, մեր բջիջների, մեր ոսկորի մեջ, մեր ծնվելիք թոր ու ծորի մեջ։ Ու եթե նույնիսկ մենք հոգնենք մի օր, նրանք ապրելով մեր մեջ ու սրանց, մեր հոդերի մեջ, սրանց մատների, աստվածաշնչյան այրի կնոջպես առանց հոգնելու միշտ դատավորի դուրը կբախեն այնքան ժամանակ, մինչև որ չասեն, եկ, դատեցայց Զայրին։ Այսօր Ադրբեջանում երեխաների մեջ դեռ մանկապարտեզից ատելություն են ներարկում հայի հանդեպ, իսկ ճղճին ոչնչությունը իր թիմով մեզ թրկասիրություն է քարոզում, քարոզում է բացել սահմանները, չի լինելու այդպիսի բան, եթե նույնիսկ մեկ հայ մնա երկրագնդի վրա, նա աղաղակելու է հաղոտ հայոց ցեղասպանության մասին։ Մենք հայերս ոչինչ չենք մոռացել ու չենք մոռանալու, մենք հայերս ոչինչ չենք ներել ու չենք ներելու, և մենք պահանջատերն ենք մեր մեռելների։ Նյուրնբերգում դատվեց երիտուրքերի կրտսեր որդին ֆաշիզմը, սակայն մինչ օրս չի դատապարտվել Թուրքիան։ Կրտսերը դատվեց ու դեռ կդատվի, մինչդեռ ավակը ճանաչվեց անպարտ, մինչդեռ ավակը քայլում է հպարտ, այլևս մաքուր, օսլայված, կոկիկ, երեսին ժպիտ, դիմակ չհանվող, ու ձեռքն է մեկնում, ու ձեռք է սեղմում, ու ես չեմ կարող չգոչել կամաց, սեղմելուս առաջ դուք ստուգեցեք նրանց ձեռքերը, դուք ստուգեցեք նրանց ձեռքերը, և հիմա նույնիսկ մեկ հարյուրամյակ անցնելուց հետո նրանց խնամված եղունգների տակ դարձյալ կտեսնեք լերթացված արյուն։ Այսօր անհայտ ծագումով COVID-19-ի վիրուսը մցրեցին ողջ աշխարհ և ստիպեցին բոլորին դիմակ կրել, սակայն, ինչպես գրել է Պարուիշ Սևակ, այն բոլոր տիրակալներն, ովքեր մեղավոր են հայոց ցեղասպանության մեջ, պարտավոր են մշտապես ամոթի դիմակ կրել։ Մի նայեք նրանց այս կոկոզավիս գոռոզ քայլվածքին, ինչքան էլ նրանք առաջոք քայլեն, կտները տնկած, գլխահակ են միշտ նրանք մեր հանդեպ, ու եթե նրանք քայլում են ասպես փքված, բարձրավիս, լոկ այն պատճառով, որ խուսափում են մեր հայացքներին գետ հանդիպելուց, մեր ազգանունից, այս յանից միայն պիտի որ նրանք սոսկան առավել, քան թե Մակբեթը Դունկանի շուքից, այլևս նրանց կայնակ մի գուցե իրենց երեսին չարսավ չեն գցում, բայց տղամարդկանց երեսն ու դեմքը պիտի որ ընդմիշտ չարսավված մնա ամոթի անմաշ և անպոկելի տաք սարդոստյանով։ Ու եթե հիմա ես չասեմ, ապա մեռելներն անթաղ պիտի հաստատեն իրենց սուր ճիչով, որ թռչուն, գազան, որքան էլ կծցեն, գիշատեն իրենց, մեռելներն անթաղ մսակալվում են կրկին ու կրկին, բյուր մեռելների անխուբ աչքերն են նրանց հետևում, և բաց մնացած միլիոն աչքերի մեռելափայլը իբրև ածելի, մահվան ահռելի իր երթևեկն է անվերջ կատարում սրանց ինքնագոհ երեսի վրա, որ օճառվում է կտրված գլխով,
Արցախի արիապ համակված Գիսակ Վրձինով Անարգելի թրքասեր կառավարություն Թրքասերի թիվ Եթե պարույրը ողջ լիներ Նաձ ես կդաստիրակեր Իր հետևյալ տողերով Բռնի ձուլվելիս Թունավորում են ձուլողին Արյամ Ինքնին ձուլվելիս Թունավորվում են իրենք Արյունով Ով ընկալելու կարողություն ունի Պիտի հասկանա այս տողերի ողջ իմաստը Քանզի այդ մասին Սիսն ու մասիսն են զրանգում Անվերջ, անդադար, անդուլ Ով ականջ ունի Բլթակ հավատո Նա պիտի զգա Իմ երախողանջ զանգի ասմունքը Իմ երաբանյա ասկի խողանջը Իմ երամատնյա խաչակնքումի շնչող ստվերը Ողբամ մերելոց բեկանեմ շանթեր կոչեմ ապրողած Ժողովուրդ ջան, շնորհակալություն հայտնենք մեր կանանց այդպիսի լավ միջոցառումը կազմակերպելու եւ ելույթ ունենալու համար։ Հիմա շարժվում ենք նախատեսված ճանապարհով, հանձնում ենք այդտեղ ընթերցենք այն բանաձևը, որը որ պետք է հանձնվի, եւ կհանձնենք ՄԱԿ-ին մեր պահանջները։ Շնորհակալություն, բոլորը շարժվեցինք։ Ես դանդաղացնեի, հա, որ հետևից։ Ի վերջո
Thank you.
We have a letter here which we would like to hand over to somebody who can come out and hear us, please. Հարգելի ներկաներ, քանի որ ռուսերեն լեզուն մարդ միջազգային ընդունված լեզու է, մենք նամակը իրենց ուղարկում ենք ռուսերեն լեզվով։ Որպեսզի ներկաները և դուք նույնպես իմանաք ինչ է գրված,
փոխանցելուց առաջ մենք ընթերցում ենք, հետո նամակը հանձնում իրենց։ Այսպիսով, գեներալնոմու սեկրետարու օրգանիզացիա Օբյեդինենիոնիխ Նացիի Անտոնիո Գուտերեշու обращение движения «Сильная Армения с Россией за новый союз». Господин генеральный секретарь, с момента подписания трехстороннего соглашения 9 ноября 2020 года прошло более 5 месяцев. Однако по сей день не выполнены положения соглашения относительно армянских военнопленных и беженцев. В пункте 7 соглашения прописано: внутренние перемещенные лица и беженцы возвращаются на территорию Нагорного Карабаха и прилегающие территории под контролем Офиса Верховного Комиссара ООН по делам беженцев. В пункте 8 соглашения указано: происходит обмен военнопленными, заложниками и другими задержанными лицами и телами погибших. Увы, со стороны сегодняшних властей Армении не предпринимаются сколь-либо действенные шаги по решению указанных положений соглашения, и в тюрьмах Азербайджана по сей день в бесчеловечных условиях, подвергаясь пыткам и унижениям, продолжают оставаться более 200 армянских пленных. Более 20 тысяч армянских беженцев, в их числе дети, старики, инвалиды из Гадрутского, Мардакерского района ВКР, города Шуши, Матакиса и других оккупированных Азербайджаном мест сей, остаются без крова и до сих пор не могут вернуться в свои дома, которые активно заселяются боевиками, прибывшими под видом обычных граждан. Именно с ними, с этими доставленными из Сирии наемными террористами, азербайджанские головорезы используют современные средства связи 21 века, однако в своем развитии, оставшиеся на уровне пещерного троглодита, довольные своими деяниями, снимали на телефоны и выкладывали в сеть интернета снимки отрезанных голов армян. Мировое сообщество до сих пор молчит и не предпринимает никаких мер, хотя бы в виде санкций против Азербайджана, который в развязанной им войне, в нарушении международных норм, применял кластерные фосфорные бомбы, которые оказали ужасные последствия на экологию края, не говоря уже о продолжающихся страданиях десятков тысяч людей. Интересно, на предстоящем саммите по экологии будет ли поднят этот вопрос главами государств и правительств? Увы, вся сила и мощь пропагандистской машины Запада в последнее время сконцентрированы на одном человеке, подрывающим устои российского государства, гражданином которой он является. Цель – создать из обычного правонарушителя очередного фальшивого «защитника» в кавычках прав и свобод граждан России. При этом то же самое западное общество в упор не видит явного попрания прав человека в другой точке планеты – в отношении десятков тысяч жителей Арцаха и граждан Армении. Сегодня исторические армянские земли, как и 106 лет назад, во время Первой мировой войны, очищаются, в кавычках, очищаются от коренных армян. Западная Армения, Сумгаит, Баку, Ганзак, Шаумян, Геташен, Гадрут, Матагис, Шуши. Геноцид армян продолжается. Как и любой малочисленный народ, армяне очень трепетно относятся к своим святыням. Сегодня на оккупированных Азербайджаном землях оскверняются наши храмы, оскверняются могилы наших предков. Их ждет участь уничтоженных армянских храмов, участь уничтоженного кладбища в старой Иве.
Наш многострадальный народ лишен не только возможности молиться в армянских храмах, он лишен простого человеческого бытия, оплакать своих сородичей на их могилах. В эти трудные для армянского народа дни никто, кроме России, не пришел на помощь нашему народу. Именно благодаря решительным действиям президента Российской Федерации была остановлена эта развязанная Азербайджаном бойня. Увы, ООН до сих пор не выразила своей позиции в отношении Азербайджана, который в нарушении международных норм использовал кластерные фосфорные бомбы. В Арцахе гибли дети, женщины, старики. Нарушена экология края. Организация Объединенных Наций не должна игнорировать подобные факты. Необходимо обуздать неуемный аппетит обосновавшегося в Малой Азии кровожадного дракона. Если не потушить огонь войны здесь, то пламя войны будет полыхать от Малой Азии до самого Китая. Господин генеральный секретарь, помогите тысячам армянских семей вернуться в свои дома и обеспечить их безопасность. Помогите вернуть наших военнопленных, которых Алиев ложно объявляет диверсантами и военными преступниками. Помогите сохранить наши памятники, церкви и кладбища, которые оказались под оккупацией. С уважением от исполкома движения «Сильная Армения с Россией за Новый Союз», председатель партии «Союз конституционное право» Бабуханян Хайк, от имени женсовета движения «Сильная Армения с Россией за Новый Союз», председатель женсовета Акопян Алла. Ну, далее наши действия, само собой, мы сейчас передадим наше обращение представителя ООН в Армении. Մենք տեսանք, որ մեր շարժման կանանց խորհրդի պատվիրակությունը հանձնեց
Փաստաթուղթը, պահանջը, դիմումը։ Մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել շարժման կանանց խորհրդին այս միջոցառումը կազմակերպելու համար։ Այս միջոցառման ընթացքում հնչած բոլոր մտքերը մենք իհարկե կիսում ենք բոլորս։ Այն մտքերը, որոնք ասվել են հայ կնոջ, հայ մոր, հայ դուստրերի, քույրերի կողմից, պահանջ, որը ներկայացվել է միջազգային ազյաններին, որոնք մեծ-մեծ խոսում են, բայց ոչ մի բան չեն անում։ Եվ այսօր մենք հանձնեցինք այդ պահանջը, շնորհակալություն նորից կանանց խորհրդին։ Այսպիսով, այսօրվա ակցիան արդեն մոտեցել է իր ավարտին, մեր շարժումը կազմակերպելու է մշտապես նման ակցիաներ, պահանջներ, գործողություններ, որոնք ուղված են հայ գերիների ազատությանը, ուղված են փախստականների իրավունքների իրականացմանը, ուղված են մեր մշակութային օջախների պաշտպանությանը, որոնք մնացել են թշնամու օկուպացիայի տակ։ Շնորհակալություն բոլորին մասնակցության համար, շնորհակալություն կանանց խորհրդին կազմակերպելու այս ճիշտ և պատասխանատու ակցիան։ Շնորհակալություն, մինչև նոր հանդիպումներ, որոնք ասեցիք, մենք լեռնը Հայաստան ենք նշելու, մենք նշդեհական ենք, մենք նշելու ենք Տիկին Գայանեն, որը կազմակերպել է ակցիան, հրավիրել է ձեզ բոլորիդ, ամսի 27-ին նշելու ենք լեռնը Հայաստանի 100-ամյակը և նշելու ենք, քանի որ այսօր դուք տեսնում եք, որ լեռնը Հայաստանը վտանգված է, ամբողջ Հայաստանը վտանգված, բայց Սյունիքը շատ է այսօր վտանգված, և մենք այդ ընդամենը 3 օր առաջ անցել ենք այդ ճանապարհներով և տեսել ենք Գորիս Կապան ճանապարհի եզրին բազմաթիվ ադրբեջանական պոստեր, դրոշներ, որոնցով նրանք և հոգեբանորեն և ֆիզիկապես փորձում են ճնշել մեր բնակչությանը։ Շնորհակալություն Տիկին Գայանեն, ձեր միջոցառման համար դուք ուզում եք հրավիրել նորից, խնդրեմ։ Ամսի 27-ին, ժամը 7-ին, Ֆիլհարմոնիայի փոքր դահլիճում, և ես ուզում եմ ասել, որ մեր այդ միջոցառումը տեղի ունենալու ուժեղ Հայաստան, Ռուսաստանի հետ հովանավորությամբ և նաև ազգի ձայն ռուսակության հովանավորությամբ։ Համեցեք։ Թողել սովորական կենցաղը, մեր հոգսերը, մեր երեխաներին, մեր թոռներին, լվազգ, ճաշ, դաս և այլ պարապում, ամեն մի հոգս, բայց այսօր դուք ավելի արժևորել եք մեր պետականության փրկությունը, որտեղ այսօր Հայաստանի պետականության լինելու կամ չլինելու խնդիրն է կանգնած։ Բոլորիսդ անչափ շնորհակալ եմ, որ դուք այսօր այստեղ եք։ Շատ-շատ շնորհակալ եմ, միշտ այսպես ակտիվ մնաք, և մենք կանայք երջանիկ կլինենք այն պահին, երբ որ մենք չենք իմանա նույնիսկ ազգանունը երկրի ղեկավարի, դա լինում է այն ժամանակ, երբ որ կինը ապրում է երջանիկ երկրում և չի մտածում, թե վերևում ինչ խաղեր են խաղում։